Հարգելի գործընկերներ, այս լսումները նախ եւ առաջ շատ կարևոր են, որովհետեւ խիստ արդիական են, ասենք այս վիճակից դուրս գալու ելքերը պետք է փնտրենք։ Բայց ես ուզում եմ հիշեմ միջև բուն նյութին անցնելը, որ 92 թվականի, հիշում եմ, երևի հուլիս ամիսն էր, 92 թվականի, եւ Թշնամին հասել էր, մենք տվել էինք Մարտակերտը, Ասկերանի մոտ էին, գիտեք, որ նախորդել է Շուշիի ազատագրումը մայիսի 8-ին, եւ արդեն հասել էին ու մի խայտառակ վիճակ էր, եւ ժողովուրդը դուրս եկավ։ Ազատության հրապարակը լցվեց բազմահազար մեր հայրենակիցներով, ընդվզումներ, Լևոն Տեր-Պետրոսյանի այդ ընդդիմությունը վարեց որոշակի բանակցություններ, թե ինչ արդյունք եկան այն ժամանակ, այդքան էլ լավ չեմ հիշում, բայց մեկ բան եմ ակնհայտ հիշում, որ Վազգեն Սարգսյանը ազատվեց պաշտպանության նախարարի պաշտոնից եւ նշանակվեց պաշտպանության նախարար Վազգեն Մանուկյանը։ Դա երևի օգոստոսի կեսերն էր 92 թվականի։ Հետագայում արդեն դեպքերը հայտնի են, ազատագրվեց Քելբաջարը, Մարտակերտը, մյուս հատվածները մտան արդեն դեպի հարավային Արաքսի հովիտ եւ այլն, եւ Վազգեն Մանուկյանը մեկնել էր Փարիզ սրտի ստենդավորման, ընդդեմից Լևոն Տեր-Պետրոսյանը զանգտվեց, թե ոնց ես եւ այլն, ասաց շատ լավ եմ, հաջորդ օրը ազատեց պաշտպանության նախարարի պաշտոնից։ Ինչի համար եմ սա ասում, ուղղակի այս էպիզոդը հիշեցի, որ այն Սամվել Շահինյանը շատ լավ է հիշում, այն ժամանակ ազգային ժողովի հանձնաժողովի նախագահ էր եւ ԱԺՄ խմբակցության անդամ էր, չէ՞, պարոն Շահինյան, ոչ անդամ, բայց խմբակցության։ Այո, այո։ Այո։ Հիմա ինչի համար եմ սա ասում։ Ցավոք սրտի 18 թվականի հեղափոխությունից հետո նոր ապրանքներ հանդես եկան մեր հասարակության մեջ, շատ վատ, բացասական, միգուցե ինչ-որտեղ լավ նկատառումներով, բայց շատ բացասական, սուտ, կեղծիկ, ֆեյքերի սերիական արդյունաբերական արտադրություններ, եւ ասինքն ժողովուրդը սկսեց այդ Facebook-յան կեղտի սրտի կեղծիկների բանով կառավարվել, ռեալ կյանքը թողած։ Եվ երբ որ ես այս ամբյոնից ասում եմ, որ լսի, ընկեր, այնտեղ այդ կառավարությունը եւ նրա ղեկավարը ի՞նչ տնտեսական հեղափոխության մասին ես ասում, դա սուտ է։ Երբ որ ես երկրից ներդրումները հոսում են դուրս, չկա, գնում է, ով է տեսել, որ ասես ես տնտեսական հեղափոխություն եմ անում, աշխատատեղ չի ստեղծվում, ներդրում չկա։ Որտեղ է մի հատ այդ հասցեները ցույց տուր։ Են իր այդ հանձնաժողովի նախագահները վերայնկենում, թե վիճակագրական խնդիր է, ասենց անենցա, մի խոսքով սուտը համատարած է եղել։ Եվ եթե մենք, ես ինչի բերեցի 92 թվականի օրինակը, մենք իմանայինք, ասենք թե հոկտեմբերի 5-ին, 7-ին, 9-ին, թե ոնց է վիճակը, այլ ոչ թե Արձրուն Հովանեսյանի ասածները, միգուցե էլի ժողովրդը ժամանակին դուրս կգար, կնդվզեր, ինչ որ մի բան կարելի էր փրկել, բայց այն ժամանակ հիշեք, որ ցանկացած այդ տիպի մի բան կարար որակվել դավաճանական։ Այսինչ է կանոն, պարակտում եք հասարակությունը, այսինչ է կատարվում, այսինքն մենք հասարակությունը իր զգոնությունը կորցրել էր, որովհետև այդ ֆեյքերի ֆաբրիկան ու ստի կեղծիկի այդ ամբողջ կոմբինատները բերել էին մենք այդ վիճակի, այսինքն ցավոք սրտի պայման չեղա, որ հասարակությունը իր զգոնությունը եւ վճռական քայլը աներ, բայց ով է իմանում, որ այդ ղեկավարը այդ աստիճանի դավաճանական վարկագից կարող է ցուսադրի։ Շատ կարող ենք ասել ելքերի մասով։ Ելքերը հետևյալն է. մեծամասնությունը պետք է իր մեջ քննարկի, ես ասել եմ, եթե դուք մնում եք այդտեղ, այս ամբյոնից, ասել եմ, որ ձեր մեջ տղամարդ չկա, որ գա ասի, որ մենք պարտվել ենք, պետք է դուրս գանք։ Իրանցից պետք է դուրս գան, որ չկիսեն այսօրվա Նիկոլ Փաշինյանի հետ այն դավաճանական երևույթի պատասխանատվությունը, որ կա, եթե մնում են, ուրեմն կիսում են, բայց դուրս են գալու անպայման, ստեղից նրանք են դուրս գալու, դրսում ճնշումը հանրային լինելու է եւ անպայման այդ հրաժարականը լինելու է։ Դրանից հետո մենք իրավունք չունենք ստեղծելու նոր կուրքեր։ Բացառված է, մեր ժողովրդի բնավորության մաս է դառնում, որ մենք մեր համար պաշտում ենք, կուրքեր ենք ստեղծում, մի տարի հետո կցում ենք հացուտակ, ասում ենք, ի՞նչ դավա։ Դες բան պետք է չանենք, որպեսզի ոչ հիաստափենք, ոչ էլ գնանք սխալ ճանապարհով։ Հասարակությունը միշտ պետք է ոչ այդ կեղծիկի ֆաբրիկաներով գնա ճիշտ ուղղությամբ, մեխանիզմները դեղ պետք է դրվեն։ Եվ իհարկե ես կիսատպրատ լսեցի ռադիոյով, թե Հրանտ Խաչատրյանը ինչ է ասում, ես նրան եմ ճանաչում 90 թվականից, այսինքն 30 տարի։ Հրանտ Խալ ուր է, եթե Հրանտը գնաց, պետք է ասեի, որ Հրանտ, տինի պրավ, դու խոսում ես ոչ քեզ հարիր, դու ես գիտեի, որ դու ազնիվ մարդու ինչ որ համբավ ունես, կոռեկտ մտավորական ես, ուրեմն դու ճիշտ չես անում, ճիշտ բաներ չի կարելի ասել,
ինչ որ բաներ, եթե դուք ու բանը քիթը չի ազդում ինչ որտեղ, իրավունք չունես վիրավորական բաներ ասել, եւ Նաիրա Զորաբյանին, եւ մեր կուսակցությանը, մեր կուսակցությունը եղելա, լինելույա, միշտ լինելույա, եւ Հրանտ Խաչատրյանները չի, որ մեզ պետքա գնահատական տան, այսքանը։